եհեսում եմ կարճ մի բանի վրա ուշադրություն դարձնենք Քրիստոսին նայելու դրա կարևորության եւ դրա ասես ասած պահանջի հետ կապված իհարկե ես ձեզ ասեմ շատ հաճախ մարդը խնդիրներ աունենում իր կյանքում կամ ու չի նկատում հոգեվոր խնդիրներ նկատի ունեմ Այսինքն տկարություններ, որ գործում է եւ ի՞նչ նկատում։ Անկամ երբ որ կողքից նկատում են, ասում են, շատ հաճախ շատ-շատ դժվար է դա տեսնում։ Այսինքն ի՞նչ, եմ, ինչ, եմ, ինչ ես ես ոտ, մարդը, ես, է, ի՞նչ has նկատվում է մարտումոտ, մարտը ասենց ասած թմրել է։ Ծանրաացել է նրա աչքերը, հոգեվոր աչքերը տեսնելու, զգալու։ Այն հոգեվոր զգայարանը, որ պիտի աշխատի, որ ինքը պիտի սենցած խշմտանք ապրի, սխալը ապրելու դեպքում, սխալ քայլ կատարելու դեպքում կարծես թե իրա ֆունկցիան լավ է կատարում, այսպես ասեմ։ Եվ կամել թե չէ մեկ ուրիշ բան ասեմ, իրա վիճակը մարթը կարիքներ ունի, խնդիրներ ունի եւ չի ստանում։ Ի՞նչ ձեռք բերում, ի՞նչ առնում Աստծոց։ Կամել իր վիճակներ, որ օրինակ մարթը դժվարությունների մեջ է գտնվում փորձությունների, ասենք, իրավիճակներ, որտեղ պիտի իրեն հոգեոր հոգեոր պահի, այսինքն հավատա տիրոջը, վստայի, հանձնվի եւ այդ խնդիրը լուծում ստանա, կամ, հարցում հաղթարի, կամ հարցում չէ, այդ հարցում հախտարի, կամ այդ հարցում չմեղանչի իրեն ուղիղ պահի, նայում է, թե լիքիի հաջողվում, հաճախակի սխալվում է, հենց իրավիճակը մեկի սրվում է Դժվարությունը մեծանում է կամ հանքարտակի մի բան է պատահում, դենմես խառնվում է իրար, շփոթվում է։ Միտեսակ ոչ հոգևոր ոնցոր ասած վիճակ, պատվաստ կունի էլի, վիճակ ունի, հավատացյալի վիճակ չի։ Ինչից է սա լինում։ Ինչն է սրա պատճառը, արմատը։ Ինչու է մար, մարդ, մարդ ու հետ այսպես լինում։ Սրա արմատներից մեկը պատճառներից մեկը ես ձեզ հետ խոսեմ, դա հետեւյալն է, այո։ Նա Քրիստոսին չիննայ։ Կարելի ասել այս հարցում շատ թույլ է, շատ պակասավոր է։ Ես ուզում եմ հիշեսնեմ Եսայի մարգարությունից մի հատված։ Երբ որ Եսային 6-րդ գլխից պիտի ձեզ հիշեսնեմ, գրված է որ Եսայի մարգարեն իր ծառայության ինչ որ ողում տեսավ տiroչը 6-րդ գլխի, հենց առաջի խոսքից կարդամ ձեզ համար։ Ոզիա թակավորի մեռած տարին տեսա տիրոջը բարձր եւ վերացած աթոռի վրա նստած եւ նրա կողս կը լծրել էր տաճարը։ Սերոբեները կանգնած էին նրանից վերև, որոնց ամեն մեկը վեց թև ուներ, երկուսով ծածկում էր իր երեսը, երկուսով ծածկում էր իր ոտները եւ երկուսով թռչում էր։ եւ մեկը կանչում էր մյուսին եւ ասում. Սուրբ, սուրբ, սուրբ է Զորաստերը։ Բոլոր երկիրը լիքն է նրա փառքով։ Եվ դրանդիկի հիմերը երերացեն աղագրի զայնիցը յետունը ծուխով լց្វեցավ։ Եվ ես ասացի. «Վայնց, որովհետև կորած եմ, որովհետև պիղ շորտունկերով մարտեմ, եւ պիղ շորտունկերով ժողոթի մեջ եմ բնակվում, եւ իմ աշկերը տեսան զորաստեր Թագավորին»։ Եվ Սերոբենեից մեկը թռավ, իձ մոտ ձերքին մի կրակ եկած, որ ունելյով առել էր սեղանի վրայից եւ նրանով դպավ իր բերանին, իմ բերանին եւ ասաց. «Ահա սա դպավ քո շորտունկերին»։ Եվ քո անօրինությունը հերացավ, ու քո մեղքը խավեցավ։ Եվ ես լսեցի ծիծեռնայը, որ ասում էր. «Որին ուղարկեմ եւ ով կգնա մեզ համար»։ Եվ ես ասեցի. «Ահա ես ինձ ուղարկիր»։ Եվ նա ասեց. «Գնար եւ ասիր այս ժողովրդին, եւ մարգարեին պատվեր ատերը, տալիս ինչ պիտի անի»։ Նախ շատ ցույց դարձեք։ Մարգարեն ես այն երբ տեսավ իր այս վիճակը, հասկացավ զգաց որ ովա ինքը, ի՞նչ խնդիր ունի Աստուած առաջին։ Ինչ ասեց, երբ որ տեսམ་ի Աստուն տեսավ չէ եւ պատական չի, որ Աստուն տեսավ իր парքի մեջ, բարձրության մեջ, բայց հատկապես սրբության մեջ։ Սուրբ Աստուն, ծես ասած, ոնց որ տեսավ, ճանաչեց։ Եվ այս ճանաչողությունը հնարավորություն տվեց, որ ինքը հասկանա ինքնピղս մարթա, ピղս շրթունքներով մարթա, եւ այն ժողովուրդը, որի մեջ ինքը բնակվումը ピղս շրթունքների տերը եւ ասեց՝ «Վայ, ինձ ես կորացեմ»։ Այն էլ սուրբ աստուն տեսա։ Իհարկե բժշկություն կա, ողորմություն եղավ, խավություն եղավ նրա մայրխկերին, չէ՞, բայց հartsը սա է, այնպես չէր, որ միշտ է տաղակը ինքը անում էր։ Միշտ հասկացել ու ճանաչել էր իր այդ վիճակը։ Աստոճանաչողությունը երբ որ sɛտասս լույսը եկավ այդ լույսի մեջ իր խավար տեղերը տեսավ։ Իր չտեսած տեղերը տեսավ, իր չտեսած վիճակը տեսավ հիմա։ Շատ հաճը խլնումա չէ օրինակի համը մի կտոր վերցնում են սպիտակա։ Նայում է սպիտակա։ Որս մեդ ուրիշ կտորես դնում որ այնի շատ վար սպիտակ է։ Այս նա մեկը նաեւ չէ, ասում է սա ավելի սպիտակ է։ Նոր նկատում ես այս մյուսի բանը, էլի որ ոչ այդքան սպիտակ լինելը, որոշ խամրած լինելը, չէ՞ այդպես է։ Այսինքն համեմատությունը քեզ հնարավորություն տվեց, որ պիսի ճիշտ անուն դնես, որ այսը այդքան էլ սպիտակ չի։ Եվ շատ ժամանակ այդպես է, ժողովուրդ ջան։ Քրիստոսին ասուն չճանաչես, մենք չենք կարող մեզ ճանաչել մեր իրական վիճակը տեսնել, մեր գործերը ճիշտ քննել չեն կարող։ Դրա համար ես ասացի, մարդը վիճակի մի վիճակի մեջ է, մեղքի մեջ է, չի նկատում։ Թույլացել է նրա տեսնող աչքը, հոգեվոր աչքը։ Այո, դա գալիս է նայած, որ տiroչը չի ճանաչում։ Տiroչ ճանաչողությամբ չզբաղված։ Ձեռի հետ, մատերի արանքով։ Ուղակի։ Նրա աչքը, միտքը մտածելակերպը տiroչ վրա չի սևեռված, կենտրոնացված որ ճան, ճանաչի եւ այդ ճանաչողությունը հնարավորություն կտա լավ հասկանալ, շատ դետալներ, իրողություններ լավ գնանալ, ճարը բարուց զանազանել, անարքը պատվականի զանազանել, ո՞վ վիճակը տեսնես, այդ թម្រությունը, ծանրությունը գալիս է դրանից։ Մարդը չի զբաղված տիրոջը նայելով։ Տիրոջ վրա մտածելով։ Իհարկե, ցույցը մեկը կմտածի, ես էլ պիտի Եսայի մարգարեցյան նման մի հատ տեսիք տեսնեմ, հա, որ հասկանամ իրական ին վիճակը, որ աղաղակեմ, չէ։ Աստվածաշնչի խոսքը Աստծո հոգու խոսքն է։ Աստված իր խոսքով իրան նկարագրում է։ Աստված իր խոսքով իրեն ճանաչել է տալիս ու կենթանի ճանաչողություն է հեքիաթ չի տա։ Հոգին խոսքի վրա է։ Այսինքն, եթե դու փնտրես, քնես, Խոշադրությունը դրա վրա լինի, քո ուրախությունը դրա վրա լինի։ Ծրագիր ունենաս այդ հարցում։ Աննարինա Աստուհին քեզ չբացի, քեզ չճանաչեսնի, քեզ հայտնի չդարցնի, քեզ չնկարագրի Քրիստոսին, Սուրբ Քրիստոսին, զորավոր Քրիստոսին, բժշկող Քրիստոսին, բերկիչ Քրիստոսին եւ այլ անուններով Քրիստոսին։ Աննարինա։ Եվ այստեղ աշխատում դարձեք։ Սրանից հետո եղավ, չէ, ով կգնա մեզ համար։ Ով կարող է այդ ժողովրդի մեջ աշխատել, ճիշտ աշխատանք տանի։ Եսային ասաց՝ ես։ Բնականա մարդը չի կարա մեկի մեղքի մասին օրինակի համար խոսա, նրան ոգնի, եթե ինքը չի ճանաչում այդ մեղքի մեծությունը, ճարիքը, եթե ինքը դրա մարդը սովորական բանա չէ, կարող լուրջ ձևի խոսի, որ այս մարդը վախենա այդ ճանապարներից դեդ առնա հասկանա էսի ճարիքը։ Բայց եթե որ ինքը հենց իր համար տեսավ եսով եմ ասես՝ «պիղ շրթունկերով մարտեմ ես»։ Եթե ջողովուրդն էլ նույն մեղքի մեջը, որի մեջ ես եմ, տենց է։ Եվ ինքը կար արդեն այդ ջողովրդին բացատրի՝ հասկасնի խոսի ծառայություն մատուցի։ Թե չէ, թմբրած ծառացած ո՞ս կարանք մեկին օкнаող լինեն։ Եթե մենք չենք հասկանում, մենք չենք այդքան կարևորում մեղքը։ Ո՞ս կարաս մեկին պարկեշտության, arachnutan մասին օրինակը համար ներկայացնես, եթե օրնակի համար այս աշխարհի շատ անպարտեշտ վիճակները, այսինքն զբաղմունքները, հาคուստիքումը սովորական է։ Ի՞նչ է կարող։ Միինչու դու ինքդ չհասկանաս դրան բանը։ Եվ իրոք մեր կյանքում մենք, մենք հոգեւոր հավատացյալ մարդ ենք։ Քրիստոսին ենք են դրել, նասը, եթե entrել։ Ինչ է Սուրգիկն ասա, եթե հավա ոնց որ ասած հավատացյալ ես, հավատքով լապր, հոքևոր, ես ապրի, եթե հոգեւոր ես, հոգով ես ապրի ոչ թե մարմնավոր։ Մեր մարմնավոր վարմունքները, ինչպես ես նշեցի դի, դետալներ դեպքեր, որ ասիքնա այս դեպքում, այս դեպքում է հաճախ գալիս այս դրանից։ Մեր սիրտը լցվავს ի քրիստոսով։ Քրիստոսի վրա մտածելով, ուսադրություն դարձնելով։ Մենք ուզում ենք բժշկենք, բայց բժիշկ քրիստոսին չենք ճանաչում։ Մենք ուզում ենք կը շշկվեն կամ շնորհ քառնենք մի մի փորձարկիից ազատվենք կամ մի օրհնություն ձեր բերենք բայց օրհնություն տվող աստուն չեն ճանաչում չենք նայում հա գիտենք լսել են կականջի ձերով կամ էլ թե լսել են մեր սրտի մեջ չենք ուշա մտածել սենց ասած զարգացնել եւ այլ եւ այլ այսպես մերը դարձնել հավատքով ընդունել հիշեք Սուրգիրքը ասում է Աստված ամեն օրհնությունները կորոնթասից թխտուն Պողոս ասում է Աստծո ամեն օրնությունները, որ որոշված է, Աստծո օրնությունեն հավիտենական են, ասես ասես թանկարժեք են։ Իրոք մեր համար անراجեշտ են, կյանքի համար, ասես՝ այո եւ ամենա մեզ համար։ Այսինքն Աստված ասելա՝ այո։ Դու ասում ես կտաս, ասես՝ այո, որոշել եմ։ Ոչ միայն որոշել եմ Քրիստոսի խաչի գործով նախատեսված, բա, դրված պատրաստված է։ Ձերքդ վերց մեկնի վերցրու։ اسما առանց հավատքի չէ Սուրգիկն ասում, աննայնն է աստուն հաճելի լինել։ Իսկ հավատքը աստու ճանաչողությունից է ծնվում։ Թամրությունը, անզգամությունն ու բաները հենց այս անճանաչողությամ բակասությունն են, որ беруմ են աճը մարդու կյանքում։ Երբ որ ጢրոշն ենք նայում, զորանում ենք։ ጢրոշն ենք նայում հավատքա գալիս, ጢրոշն ենք նայում հույս ներ撒ամուր դառնում։ Տիրոջն ես նայեմ կարում ես էլ երևույթներից կտրվես, նրանցից չազդվես, այդ ձև չմտածես, ինչ որ երևույթն է քեզ թելադրում, այլ Տիրոջ խոսքն է արդեն քեզ առաջնորդում։ Բայց դու հামার պետք է նայել։ Մեսթոմա թե ուղղակի մի անգամ լսեցինք էսի բավականը, այտենց չի։ Հետա գրքիրա Դավիթն ասում ասում, Աստված մեկ անգամ խոսեց, ես երկու անգամ լսեցի, որ զորությունը Աստուծո է, Տիրոջի է։ Երկրորդ անգամ տես ո՞նց լցեց Դավիթը։ Ինչ է կարծում։ Դավիթը ինքը իր մեջ մտածեց դրա վրա, իր խոսքը լսեց արդեն։ իր դավանությունը հավատքի լսեց, որ իրոք այդպես է։ Աստված ասեց նա מאնարացեց, քնեց, ուշացյուն դարձրեց, ես ասաց՝ իրեն արած եւ հիմա ինքն է իր ասացը լսում։ Զորությունը տiroչից է։ Այսպես է, ժողովուրդ ջան, եւ ես կուզեմ մի դեպք կարդամ սուր գրքից մաթեոսի ավետարանի շատ ասենց ասած այս խոսքին համապատասխան տիպի դեպք դեպ, որ շատ ենք մենք ասենք լսել եւ մաթեոսի 14-րդ գլխից պիտի կարդամ 22-ից մինչեւ 33-ը եւ Հիսուսը շուտով իր աշակերտներին ստիպեց որ նավը մտնեն եւ իրենից առաջ անցնեն այն կողմը ինչոր ինչեւ ինքը այն ժողովուրդներին արցակեց Եվ երբ ժողովրդներին արցակեց վեր ելավ Սառը, առaragցին աղոտ կանելու եւ երբ որ Իրիկուն եղավ միայն ինքն էր այնտեղ, բայց նա վարդեն ծույի մեջտեղներ եւ ալեկոծում էր, որովհետեւ քամին ներհագեր։ Եվ գිշերի չորրորդ པային Հիսուսը ծույի վրայով վրա գնալով նրանց մոտ եկավ։ Եվ աշակերտները երբ որ տեսան նրան ծույի վրա գնալիս, շփոթվեցին եւ ասացին, թե աճի երևույթի բան է եւ վախից աղագացեցին։ Եվ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ եւ ասեց Քաչեցեք, ես եմ, մի վախենակ։ Եւ Պետրոսը պատասխան տվավ նրան եւ ասաց. «Տեր, եթե դու ես հรามայր ինձ, որ ջրերի վրայով քեզ մոտ գամ»։ Նա էլ ասաց. «Եկ»։ Եւ Պետրոսը նրան, նրան նավի դիճներով ջրերի վրայով գնաց եւ որ գա Հիսուսի մոտ։ եւ տեսնելով որ քամիս աստիկ էր վախեցավ եւ երբոր սկսեց ընկղվել աղաղակեց ու ասաց. «Տեր, փրկիր ինձ» եւ շուտով Հիսուսը ձեռքը մեկնեց նրան, բռնել ու ասեց նրան. «Թերահավատ, ինչու երկ մտեցիր»։ Եվ երբ նավը մտավ քամին հանդարտեց եւ նավի մեջ լինողներին մոտ գալով նրանց նրան նավի նրան, նրան, մեջ լինողները նրան մոտ գալով նրան երկրպակեցին ու ասեցին ճշմարիտ դու Աստծո որդին ես։ Շատ ցույց դարցեցիք։ Ասենք մենք մեն, ինչ որ Աստուծոս պիտի ստանանք, իրոք այն չի որ աշխարհից կարանք ստանանք, այսինքն դրանք ģերբնական են, աստվածային են։ Այստեղ էլ մի ģերբնական բան պիտի կատարվեր։ Ջրի վրայով քայլելու հարցն է։ Պետրոսը ձգնորս էր ջրերի հետ գործ ունեցել էր ինքը լավ գիտեր որ դա մարդու համար աննարին բան էր գիտությունի բնական ֆիզիկական օրենքներ որոնք ո, ո, որոնց ինքը ենթարկվում են է եւ այդ օրենքների համաձայն ինքը չի կարող քայլել բայց ի՞նչ կատարվեց Հիսուսը քայլում էր եւ ինքը համառձակություն ստացավ ասելով Տեր ասա ես եմ քայլում Իսկ այն քո համար առնայն չկա, եթե դու անում ես, դու կարող ես ինձэл քո կարողությանի շնորհքից տաս, ինձ կարող դարձնես այդ հարցում թեկուզ աշխարհի համար ոչ մեկի համար դառնալու որ չի, բայց ես կարամ անեմ։ Ինձ համար կան, եթե դրաမှာ շատ հաճախ մարկանց էդ, երբ որ ես խոսում եմ օրինակի համար, ըղելա խնդիրներ իրավիճակեր, որ նկարագրում են իրանի շրջապատի դժվարությունը, իրանց մեջ եղած, ասենք, երկրի մեջ եղած աղքատություն կամ այլ բաներ, որ բոլորի վրա է տարածում, բայց ես իրան, ասում եմ, դու հատուկ մարդ Դու հատուկ ես։ Դու Աստծո շնորհքով ապրող մարդ ես։ Էն որ ասումա 1000-ը քո կողմը կընկնի 10000-ը քո մյուս կողմից, բայց քեզ ինչ բան չի պատահի։ Ասումա այրուցի կորյունները, այրուցը որ համարվում է <th> <th> բաների, գազաների <th> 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 Անապատի մեջ տարիներով բանը գնաց, Իսրայելը քայլեց, որ չոր անապատ էր, ոչ կցանային, ոչ կհնձային, ոչինչ չեն կարող այդ տեղից վերցնել, չկա, շրջապատի մեջ անեսք էր, այսպես ասած, չոր անապատ, ոչինչ չկա, ոչ մի օգնություն, բայց նրանք կերան էլ, խմեցին էլ, եւ ծովից ոչ մեկ չմերավ։ Ըն էլ տարիներով։ Այո, մենք հատուկ ենք, բայց դրա համար մենք պիտի այսպես ասա, հատուկ են առումով, որ Աստված ընտրելով, Աստուծուն ընտրելով է դարելենք դրանով Քրիստոսի անունի պատճառով որը տանը ինձ վրայ կանչված։ Եվ Աստված որոշել է մեզ ժողովրդնի աշխարհի համար աննայինը, քո շրջապատի համար աննանը քո համար հնարավոր է դարձնելու։ Բայց դու պիտի ճանաչես այդ Աստծուն, որ հավատաց, ըստ էս, տեսեք Պետրոսին, նա նայես տիրոջը։ Նա չեր նայում շրջապատին, երբ որ ինքը խոսքը ասեց, թե ասա ես եմ գգամ, ինքը հավատում էր Հիսուս ասի ինքը գա, Հիսուսի խոսքը բավականա որ կատարվի երբնական է։ Կապչունի շրջապատում մյուսները կարան թե չեն կարա, կամ այդ ալեկոծությունը նա եւ այլ եւ այլ է, դի hech կապչուններ այդ բանի իր համար, ինքը տիրոջներ նայում, ճանաչում էր հզոր Աստուն, Քրիստոսին, որ ինքը կարող է եւ իրեն կարող է դառնալ, կարող դառնող է։ Երբ որ այս հավատքով գնաց քայլեց, հաջողվեց Եկ կարող ասել գոցո ինքը իր ներշնչեց, հա ուժեղ։ Դե ներշնչեց դրանք, արան քայլեք բանիվ։ Աստուծո զորություն էր, Աստուծո տված կարողություն էր։ Բայց ի՞նչ կատարվեց աշտանաբար։ Մեկ էլ իր հայացքը տիրոջից թե կես այս ներ իշադրությունը ինչի վրա էր կենտրոնացած սկզբից՝ Քրիստոսի վրա։ Ո՞վ է Քրիստոսը եւ ո՞վ է խոսողը, այս էր կարևոր իր համար։ Օրսմա Աբրամը չնա է ոչ իրա մեռած վիճակի նորը երեխա չի կարող ունենալ ծեր վիճակի, ոչ էլ կնոջ բանին ասում եմ, մեռած արգանդին, որ չի կարող ծնել, որովհետև մեծ էր տարիքով։ Բայց ինչ արեց, իր սրտում չերկ մտեց ասում է, չկասկածեց, այլ հավատարիմ համարեց խոստացողին, խոստացողին նայեցe, ոչ թե Իրանն այից, ոչ թե Երևանին։ Տեսեք, նայել է ինչքամ կարևոր է։ Շատություն դասնել ինչքամ կարող է հենվել, դու նայելով հենվում ես։ Ոն վրա է հենվում, ինչի վրա է հենվում։ Եթե երևույթի քս կտանի, եթե Աստծո, իհարկե հենվելն էլ հեշտ բան չի այն առումով, որ պիտի հավատած վստահ ես։ Իսկ այդ հավատը գալիս է Աստծո վրա մտածելուց, խոսքը լսելուց, զբաղվելուց, ուրախանալուց։ Եվ Պետրոսը, երբ որ արդեն աշխարհությունից շեղեց, նայեց երևույթին, սկսեց ընկղվել։ Սա մի օրինակ է, որ մեզ սովորեցնում է, ջան ջան։ Դու կարաս ģերմնական կյանքով ապրես, այսինքն ģերմնական Ճանապարներով քո կյանքը լինի կյան աշնությունն կյան, է, բարիկն է, ազատան։ Қարա սովորական մարդ լինես, հավատացյալ լինելով հանդեր սովորական քո նման ազդի ամեն ինչ։ Ոնց ես ումնես նայում, ինչով ես առաջնորդվում։ Քո խնդիրը լուծելու համար շատ կարևորա ճանաչես տիրոջը, չնայես տիրոջը, ջան։ Դու պիտի հոգևոր վիճակ ունենաս, տիրոջով ուրախ, տիրոջով զվարթ, սենց ասած ճանաչող, որ երբ որ մի հանկարծակի երևույթը լ պատահի, քո վստահությունը սենց էլ տերը իմ հետ է երին Օստվացն է։ Սա խոսք չln, խաղաղության խոսք լինի, վստահություն լինի։ Բայց դիտի, ինձ ասած, քո և, հետ աշխատանքի պատուղնա, որ Աստված ուզում է գործի ճանաչեսն ու դու այդ մարդը դառնաս, բայց դու պիտի թույլ տաս։ Էսպես է։ Եվ շատ տեղերում Սուրգիլի ասում է, օրնակ դես համար կարդամ ես համարը եւ սանով մենք ավարտենք։ Եբրայիցից թխտում ասում, ասում է Երորդ գլուխ Ոստոս Ոստի Սուրբ Եղբայրք երկնավոր կոչումին մասնակիցներդ մտիկ տվեք մեր դավանության առաքյալին եւ քահանապետին Հիսուս Քրիստոսին եւ նորից բանա շեշտում ի՞նչ հարցով աշակցություն դարձնենք Պատվերա հրամանը մտիկ տվեք նայեք ումը մեր դավանության առաքյալին այսինքն աստված նրան է առաքել ուղարկել որ լինի մեր դավանության անձը եթե ես Սրբութիան խնդիր ունեմ, պիտի ասեմ Հիսուսն է իմ սրբությունը, որովհետև նրանից է գալիս։ Փրկության Հիսուսն է իմ փրկությունը, բժշկության Հիսուսն է իմ բժշկությունը։ ไหน որ դավանես։ Դու չես սուղակի կերկնում, ինչպես որոշտեղեր սովորցնում են, սկրկնում, որ այդ բանը լինի առանց հավատալու։ Դու նայում ես, հասկանում ես, ճանաչում ես եւ դավանում ես վստահաբար, որ այսպես է, Տերը իմ ամառ այս անձն է։ Այնպես պիտի ճանաչես տիրոջից, ինչպես որ ճանաչվել ես խոսքը ասում է ճանաչում ես բժիշկ պետք է ասի ահա ես ես քո բժիշկն եմ ճանաչում ես օկնող փրկիչ պետք է ասի ճանաչում ես քեզ հածտվող եւ մնացած բարի պետք է ասի ահա ես որովհետեւ ճանաչում ես պիտի ճանաչվես նրանից այդ պիսին աստված թող մեզ օգնի մենք իրոք աշադրություն դարձնենք մեր կարդալուն Քրիստոսի խոսքի վրա մտածելուն Անេះ չէ որ էտի մենակ մի հատ հավաքույտի պահա կամ մի փոքրཔ་ դու քո ամբուշորը կարաս է դրան հատկացնես ուշադրություն դարձնես։ Մեկը ասում էր, ասում է, քայլում են հոգևորներ գուսնել, ասում է քայլում են օրինակ քաղաքով մեկը, ասենք այնտեղ աղբի արկղերն են այդ տեսնում քաղաքում, ասում ասում է երևի երկնքի արխայությունը մարքի աղբի արկղեր չի լինի, չէ։ Ոස්վայես Աս ասում եմ, դերվի չի լինի, բայց մտածում եմ, ես իսի Մարթը ամեն ինչը երկեկի արքայություն Մեսի կլինի, այնի չլինի Հիսուսը senz, senz ասում է տարօրինակ թվար էս Մարթը, որ հայրը միտքը զբաղվածը դրանով, բայց հետո երբ որ ասում է Տիոջը սկսի ճանաչել, հասկացա տարօրինակը ես եմ, եթե հավատացալ եմ, այո, ի միտն ուշադրությունը պիտի Հիսուսը լինի, Տերը լինի, ամեն ինչը Հիսուսի է պիտի կատվի, կավի իմ կյանքում։ Որಷ್ಟես ժամանակավոր մի փոքր ժամանակ հավատացալ եմ, մնացա Հավատացելը սովորական չի նրանով, որ նրա վրա Քրիստոսի անունն է կանչված, եւ նա Քրիստոսի օրհնության շնորհքի տակ է։ Աստված մեզ օրհնեց շնորհքից օգտվենք։ Ոnce ասած, աստո առած օրհնության սեղանից սոված չենք, առանց որևէ բան վերցնելու։ Նայենք մեր հավատքի զորա գլխին։ Მայենք, նա նայենք մեր համար առակվածին, Քրիստոսին, ուղարկվածին, որին պիտի դավանենք։ Որնա այս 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 բաներն է մեզ համար։ Ճանաչենք տիրոջը։ Եվ քարոզներն էլ հենց դրա համար են։ Քարոզիչներն էլ հենց դրա համար են, ճանաչեցնողներ են նրանք։ Կուզեմ որ որபிսի մենք երբ որ semt asots es մեդ նայենք մեր անձերը, մեր միտքը, խորուրդը ո՞նց է, մենք այդ ճանաչողության մեջ ենք, այդ մտքերի մեջ ենք, թե լրի մարդկային մառնալու մեր հոգստան անհանգստություններ դրանով ապրողներ ենք։ Եթե տենցը պիտի ապաշխարենք, ժողովուրդ ջան, պիտի խոստովանենք, տիե՛ոչը, խնդրենք Տեր մեզների, որովհետև մեր ույշք ու միտք ուրիշ բաներ են։ Մենք ոչ թե քո վրա եք նայում, մի պա մի հատ հայացք են գցում եկել, օբ, մեկ էլ մեր խնդիների վրա։ Հասկանում եք, երբ որ դուք ուրիշ բանի վրա ենք կենտրոնացած, պատկերացրեք, մտնում ենք սենյակ, ես ասում եմ՝ մի հատ այն նկարին ուշադրություն կդարձնես։ Քոշք ու միտքը այդ նկարնա նայում ես, հետո դուրս գալուց ասում եմ, օրինակ, այն հատակին քոսած չէ, որտեվ է սุշադիրային նկարին, որտեվ նկարին է իր սุշադրությունը։ Այսինքն, եթե մի բանի վրա կենտրոնանումես, միուսները արդեն թերանումես տեսնելու, չէ՞, բանը նկատելու։ Նամանակպես եթե ուրիշ բաների վրա է մեր ուշադրությունը, ոչ թե Հիսուսի, ոչ թե Աստծո։ Մեկ Աստծո հետ կապված շատ բաներ էլ չենք տեսնում, թերանում ենք։ Իսկ դա մեր կյանքի վրա անրադառնալի է, որտեվ տեղ կա հենց այդ ճանաչողությունը, կես պիտի ոգնի Աստծո որ հավատքով կանգնես, կամ ճիշտ տեսնես իրավիճակը, ճ Աղոտ կան ենք